Տիկին Ղազարյան, մի հարց։ Դուք այդ հարցը տալիս եք ինձ 16 թվականի հետ կապված, որովհետև դուք հիմա կառավարող խմբակցության անդամ եք։ Ձեր հարցը կլիներ արդյոք, եթե դուք չլինեիք կառավարող խմբակցության անդամ, կապված 2016 թվականի իրադարձությունների հետ։ Որովհետև մարդու իրավունքների պաշտպանը, նախ դուք բերեցիք կտրված իրավիճակից բերվող ուսումնասիրություն, ես ասեմ գնահատական, 2016 թվականին, երբ այն ժամանակ մի քանի ամիս էր ես ընտրվել էի, 24 ժամյա սկզբունքով աշխատանքը կատարվել է, մարդու իրավունքների համակարգը երաշխավորելու նաև խնդիր կար, և ինձ հետաքրքիր է, օրինակ 2018 թվականի հայտարարություններից ինչու դուք օրինակներ չեք բերում, որտեվ 2018 թվականին եթե բերեիք, օրինակ հետաքրքիր է, թե մարդու իրավունքների պաշտպանը ինչպես է այն ժամանակ աշխատել, որովհետև եւ հարց կառաջանար, օրինակ այն ժամանակ ո՞վ կառավարող խմբակցությունը ինձ դույն հարցներ տալ, ինչ որ դուք եք հիմա ինձ տալիս։ Ազգային ժողովի այդ բոլոր եւ երևի քննարկումները կան եւ տարբեր։ Հետևաբար ես սա այստեղ դիտարկում եմ նորից, որ ես մնում եմ, շարունակում եմ մնալ մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակի խիստ սահմաններում։ Ինձ համար նշանակություն չունի իշխանության մարմինների փոփոխությունները, կառավարող խմբակցությունը, կառավարությունը եւ այլն, ես ինստիտուցիոնալ եմ մոտենում հարցին։ 16 թվականի ժամանակ կարծում եմ արել եմ հայտարարություններ, որոնք ճշգրիտ այդ պահին ուղղված են եղել երկրում մարդու իրավունքների համակարգի հանդարտեցմանը։ Նույնը արել եմ 18 թվականին, նույնը արել եմ 20 թվականին, երբ նոյեմբերի վերջ եւ այլն, եւ այս վերջերս, եւ մնացածը, քանի որ շատ պարզաբանեցինք, բարձերը նշել եմ։ Ոստիկանության հետ կապված, ես նշեցի, որ ոստիկանության համակարգում կան խախտումներ, որոնք տարիներ են շարունակվում, չէ՞, 16 թվին նույնն է եղել, 17 թվին նույնն է եղել, 18 թվին նույնն է եղել, 20 թվին նույնն է եղել, օրինակ Գավառի իրադարձությունները, օրինակ Իջևանի իրադարձությունները այդ անտառների անտառահատումների հետ կապված, օրինակ 20 թվականի բերման ենթարկել այս հավաքների հետ կապված պատերազմից հետո, 16 թվականի հուլիսյան իրադարձությունները նույնա բնույթ խախտումներ են, մարդկանց հիմքերը չեն պարզաբանվում, մարդիկ չգիտեն ուր են տարվում, մարդկանց իրավունքները չեն ապահովում եւ այլն։ Այլ հարց է, որ ինստիտուցիոնալ առումով, օրինակ, մենք ունենք շարունակական դրական զարգացում ինստիտուցիոնալ համագործակցության առումով, օրինակ Հայաստանի ոստիկանապետ Վահե Ղազարյանի հետ մենք շատ բարձր մակարդակի համագործակցություն ունենք, ինֆորմացիայով փոխանակվում ենք եւ այլն, եւ պարոն Ղազարյանի հետ մենք մշտապես քննարկում ենք շտկման ուղղությունները եւ այլն, բայց ես իրենել եմ հասկանում, որտեւ սա խորացված խորքային տարիներով կուտակված խնդիրներ են, եւ նույնա պարոն Արման Սարգսյանի հետ էր, երբ նա էր ոստիկանապետ, այսինքն եւ բոլոր մակարդակներում ունենք այդ համագործակցությունը, օրինակ շտաբի մակարդակում, մեր աշխատակազմն է, առանձին բաժինների մակարդակում, այսինքն մենք մեր գործընկերների ծառայությանը հարգանքով ենք վերաբերվում, որովհետեւ մի փոքր դառնալով ձեր նախորդ հայտարարության նախորդ մտքին, որովհետեւ Հայաստանի ոստիկանությունը, ոստիկանները նաեւ իրավապաշտպան գործառույթ ունեն, ճիշտ է, երբ նրանք իրավունքի գերակայությանը համապատասխան են գործում, ապա նրանք նաև իրավունքի պաշտպանություն են իրականացնում։ Հետևաբար մենք մեր գործընկերների ծառայությանը հարգանքով մոտենալով, բայց նաև խնդիրները բարձրացնում ենք։ Ընդհանուր Հայաստանում Տիկին Մարիա Կարապետյանը խոսեց, անհամաձայնություններ, տարաձայնություններ։ Ախր Տիկին Կարապետյան, իմ աշխատանքը սենց թենց առաջացնելու է տարաձայնություն։ Ես ոչ թե ասում եմ, որ Ես չեմ ասում չունեմ, ես ասում եմ այդ կատեգորիաներով չեմ շարժվում, որովհետև ես իմ աշխատանքը ուզած-չուզած բերելու է անհամաձայնություն։ Ես ձեզանից օրինակ առաջ աշխատել եմ այլ կառավարող խմբակցությունների, այլ կառավարությունների հետ, նույն տարաձայնությունները նաև նրանց հետ եմ, նույն տեսակի չէ բնույթի, բայց էլի տարաձայնությունները նրանց հետ էլ է եղել։ Այսինքն օմբուդսմանը ուզի-չուզի կառավարության հետ աշխատելու է տարաձայնություններով, այսինքն ես չեմ աշխատում այն սկզբունքով, վայ կառավարության հետ ունենամ տարաձայնություն, սենց աշխատեմ չունենամ, ես կատարում եմ իմ աշխատանքը, կառավարության խնդիրն է, եկեք խոսենք, կառավարության խնդիրն է ինքը իմ հետ կտեսնի տարաձայնություն, ինչպես կաշխատի, այո, օմբուդսմանի խնդիրն է նաև համագործակցաբար, որը մենք անում ենք, օրինակ տեսեք ոստիկանության հետ, չգիտեմ, քնչական կոմիտեի հետ բարձր որակի համագործակցություն ունենք, մեր մի շարք այլ մարմինների հետ, բոլոր մակարդակներում կան խմբային քննարկումներ են պաշտպանության նախարարության հետ եւ այլն, մշտապես են այդ քննարկումները, բայց դե դուք ո՞նց եք այդ տարաձայնությունները ընկալում, ես չեմ շարժվում այն տարաձայնություն ունեմ, վայ, ինձ անեմ հանգարտ տարաձայնություն չընկալվի,
ես բարձրացնում եմ հարց, որի հետ դուք համաձայն չեք, խնդրեմ եկեք քննարկենք, բայց միշտ նկատի ունեցեք, որ ինձ ձեր անհամաձայնությունը չի կանգնեցնելու, եթե ես մարդու իրավունքների խնդիր տեսնեմ, ու ձեր անձամբ նկատի չունեմ, այլ առհասարակ պետության կառավարող մարմինների հետ։ Կոնկրետ ձեր ասացի հետ կապված, այո, եկեք քննարկենք, խնդրեմ, այդ երբ է, չէ, հրավիրել եք ցանկացած ժամանակ եղել է, միշտ եկել ենք, քննարկել ենք բոլոր հարցերը։ Ես անձամբ եմ միշտ գալիս, ինչու, որտեվ դրանով արտահայտում եմ իմ հարգանքը նաև երկրի խորհրդարանի նկատմամբ։ Ինչ վերաբերվում է ճնշումներին և ֆինանսների նախարարության, այդ հարցը, քանի որ դուք ինքներդ շատ ճիշտ նշեցիք, սպառված է և նախագիծն էլ հանվել է, ես դրանց նպատակահարմար կարծում ճիշտ չէ նորից բացել, անդրադառնալ նույն խնդիրները, որտեվ շատ ավելի մեծ ծավալի խնդիրներ կան, շատ ավելի երկար կտևի, առանձին, եթե պետք է, նորից պատրաստ եմ քննարկենք ձեզ հետ միասին բոլոր հարցերը։ Այդ օրինագիծը, եթե այդ օրինագիծը նորից էլի վերակենդանանա, ես դա դիտարկելու եմ որպես մարդու իրավունքների պաշտպանի անկախությանը հասցվող վնասի տեսանկյունից, դուք ուզում եք մտադրությունը լինի թե չէ, խնդրում ճիշտ հասկացեք, ստեղ խոսքը չի գնում, ես երբեք չեմ նշել մտադրություն, ես ասել եմ այդ օրինագիծը որպես փաստ հանգեցնելու այսինչ արդյունքի, և վերջ, ինստիտուցիոնալ մոտենալով խնդրին։